Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ողջունում եմ Բաց TV բոլոր ունկնդիրներին, բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր ինչպես միշտ այսօր էլ Բաց TV-ի կողքին են եւ դիտում են մեր հաղորդումները։ Պատերազմը շարունակում է եւ ինքներդ էլ լավ գիտեք, որ հրադադարի առաջին իսկ օրվանից թշնամին անընդհատ խախտում է պայմանավորվածությունները եւ շարունակում է ռմբակոծել Արցախի բնակավայրերը։ Իդեպ այսօր էլ վաղ առավոտից թեժ մարտերը ընթացել են։ Նախ կուզենայի ձեզ ներկայացնել մեր տաղավարիում տեղ զբաղեցրած այն անձնավորության, ում դուք իսկապես լավ եք ճանաչում, քաղաքագետ Արա Պապյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Դե պատերազմը, ինչպես ասում են, շարունակվում է եւ մեր պաշտպանության բանակի զինվորները իսկապես աննախադեպ երևակայելի սխրանքներ են գործում եւ մենք չենք էլ կասկածում, որ հաղթանակը մերն է լինելու։ Վստահաբար մենք չենք կասկածում, որ հաղթանակը մերն է լինելու, այստեղ պարզապես հարցը այն է, թե այդ հաղթանակի համար ինչ ենք վճարելու։ Այսինքն քանի կյանք, քանի մարդու առողջություն, քանի քաղաքի եւ գյուղի ավերում։ Բայց սա մեզ պարտադրված պատերազմ է, մենք այլ ելք չունենք, բացի հաղթելուց, եւ պիտի մեր բոլորս լինենք Հայաստանում, լինենք Սփյուռքում, լինենք բանակի կազմում, լինենք քաղաքացիական մասնագիտությամբ մեր առավելագույնը պիտի անենք, որ այսօր համաժողովրդական համախմբվածությամբ այս մեր պարտադրված պատերազմը հաղթական ավարտի հասցնենք։ Դե գիտեք, որ այսօր Արցախում են աշխարհազորայինների մի բավականին հզոր կազմավորում, որի կազմում ընդգրկված են մեր ազգի լավագույն, ինչպես ասում են, տղաներից շատերը։ Իդեպ աննախադեպ մոբիլիզացիա է գնում եւ այսօր էլ առաջնագիծ է մեկնել նաեւ ձեզ շատ քաջածանոթ ազգային ժողովրդավարական բևեռի եւս մեկ փայլուն պայծառ ներկայացուցիչ Տիգրան Խզմալյանը, ում հետ երեք խոսեցի հեռախոսով եւ Տիգրանը ասաց, որ իհարկե երբեք չկասկածեք, որ հաղթելու են։ Տիգրանին բարի երթ մաղթեցի եւ իհարկե բարի վերադարձ։ Բոլորին բարի վերադարձ եւ հաղթանակ, իհարկե շատ-շատերը եւ մեր քաղաքական շրջանակից եւ դուրս այնտեղ են արդեն իսկ գտնվում։ Երևանում եւս ձևավորվում են տարբեր առանց մանրամասնելու, այսինքն բացահայտելու շատ ռազմական գաղտնիքներ, այդ ձևավորվում են նաև մեր կազմակերպության կողմից հատուկ խմբեր, որոնք որոշակի պատրաստվածությունից հետո նաև իրենք արդեն իրենց գործնական մասնակցությունը կունենան, որովհետև ակնհայտ է դառնում, որ Ալիևը արհամարեց եռանախագահների կոչը հրադադարի, արհամարեց թեև ինքը իր արտգործնախարարը ստորագրեց կամ հայտարարությամբ հանդես եկավ եռակողմ, այսինքն Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան այդ բանակցությունների վերջնական հայտարարությանը հրադադարի, դա էլ արհամարեց, հետևաբար նման զավթիչների, նման մարդկանց միակ պարտադրելու ձևը դա պարտության մատնելը եւ ջախջախելն է։ Իդեպ մեր ունկնդիրներից շատերը հետաքրում են, թե այսօր ինչպիսին է Արցախյան դեռ առաջին պատերազմի հերոս հրամանատարներից մեկի Վահան Բադասյանի առողջությունը։ Գիտեմ, որ դուք էլ անընդհատ կապ եք պահում։ Այո, նա առաջի պատերազմի հերոսներից է, հատկապես մշտապես աչքի է ընկել հարավային ուղղությամբ եւ հիմա մենք գիտենք, որ այդ հարավային ուղղությունը այսօր մեր թշնամու բուն նպատակակետն է եւ նպատակը արևելքից խորանալ ինչքան հնարավոր է, որպեսզի արևմուտքից Նախիջևանից արդեն էլի թուրք ադրբեջանական զորքերը փորձեն
մեղրի վրայով միանալ նրանց եւ կտրել, որը չի հաջողվում, հենց մեր ընկերներից Վահան Բադասյանի, նրա նման հարյուրավորների եւ հազարավորների հերոսական պայքարի շնորհիվ Վահանը հիմա անհամեմատ ավելի լավ է, որտեղ առաջի օրը երբ որ բերեցին հիվանդանոց, գիտեք, գանգոսկրի կոտրվածքով, ծանրագույն վիրավորությամբ շատ հարցականներ կային, բայց այսօր ինքը արդեն ճանաչում է, քայլում է, շարժում է, որը շատ լավ ցուցանիշ է, այո, երկարատև տևական բուժման գործընթաց պիտի անցնի, բայց հուսանք, որ ամբողջությամբ կապակինվի եւ նույնպիսի մաղթանքով հանդես գանք մեր բոլոր վիրավորներին, որպիսի հնարավորինս լիարժեքորեն ապակինվեն, որովհետև պատերազմ, բայց նաև պատերազմից հետո կա կյանք, այդ մարդիկ պիտի շարունակեն ապրել, որպեսզի հնարավորինս կարողանան լիարժեք ապրել։ Եվ ես օգտվելով առիթից եւ իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել մեր շատ ազգակիցներին, որոնք հենց նույն դեղերի օգնությամբ ես այս նախորդ 2 օրը զբաղված էի տարբեր տեղերից կազմակերպելով մեր հայրենակիցների կողմից ուղարկված խիստ արժեքավոր կարևոր դեղերի առաքում տարբեր հիվանդանոցների, որով հարյուրավոր մարդիկ պիտի ավելի առողջ լինեն, քան առանց այդ դեղերի է, շատ կարևոր է, այնպես որ եւ շնորհակալություն եւ պիտի ասեմ, չպիտի վհատվեք, պիտի շարունակենք եւ հնարավորինս պիտի կարողանանք ընդլայնվել այդ օգնությունը, լինի դա մարդասիրական օգնություն, այդ նույն դեղերի ձևով, լինի այլ տարբեր տեսակների։ Եվ պիտի ասեմ, որ իսկապես մեր հերոսների ճակատագրով, հատկապես նրանց, ովքեր վիրավորվել են, հիվանդանոցում են, հետաքրքրում են ոչ միայն Հայաստանում, Արցախում, այլ նաև Սփյուռքի բոլոր գաղթօջախներում, մասնավորապես Վահանին քաջ առողջություն են մաղթել Միացյալ Նահանգների նրա ընկերները, ես էլ նույնպես այս 2 օրը պիտի գնամ հիվանդանոց, որտեղ հատուկ ծրար են ինձ ուղարկել, որ փոխանցեմ Վահանին, հասկանում եք, չէ՞, ինչ ծրար է դա, եւ ամենակարևորը նրանք բոլորը հավատում եւ սպասում են, որ մեր Արցախյան դեռ առաջին ազատամարտի հերոսներից մեկը Վահան Բադասյանը շուտապույտ կվերադառնա, ինչպես իրենք են ասում, շարք։ Լավ, պարոն Պապյան, մենք գիտենք, որ Ալիևը իսկապես ստախոս սրիկա մի ղեկավար է, որի խոսքին հավատալ չի կարելի, որտեղ նա անընդհատ իր ժողովրդին փորձում է ստահոդ ինֆորմացիայով, տեղեկություններով այսպես հուսադրել, բայց մենք գիտենք, որ ստի պոչը շատ կարճ է եւ մարդիկ հասկանում են, որ նրա վերջն է մոտենում է։ Անկամ այնպիսի փաստ, որ այսօր Ադրբեջանի կազմում մեծ թվով վարձկալներ, ահաբեկիչներ են կռվում, նա ամեն կերպ հերքում է ավելին, ասեմ, որ այդ վարձկալներին 2 օր առաջ միացել են նաև Թուրքիայի գործ գայլերը, այդ տականքների ոհմակը, որոնցից շատերը կարծում եմ նույնպես իրենց վերջնական այսպես ավարտը կգտնեն Արցախյան հողում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս առաջի պատերազմի ժամանակ եւ գործ գայլեր եւ վարձկաններ եղել են Ադրբեջանի կողմից կռվող, այն ժամանակ վարձկանները դրանք աֆղանական մոջահեդներն էին հիմնականում, իսկ գործ գայլերը կային, նրանք միշտ կային։ Բայց վստահաբար կարող եմ ասել, որ իրենք չեն կարող ազդել պատերազմի ելքի վրա։ Մեր հիմնական խնդիրն այն է, որ մի շարք պատճառներով մենք Ադրբեջանի չափ զենք ու զինամթերք չունենք։ Սա է մեր խնդիրը։ Եթե մենք կարողանանք այս ընթացքում համալրել եւ օգտագործել այն ինչ որ մենք մեր տնօրինության կա, իսկ մենք դեռևս չենք օգտագործել մեր ամենաուժեղ զորատեսակը, դա հրետանահրթիռային զորատեսակն է։ Այս այն ոլորտն է, որ մենք շատ ավելի ուժեղ ենք, քան Ադրբեջանը, մեր շեշտադրությունը հրթիռների վրա դրած է։ Եվ ես հուսամ, որ այս զսպվածությունը մենք դրսևորել ենք, որ հարմար պահին դա օգտագործենք եւ կարծում եմ այդ պահը մոտենում է։ Հատկապես երբ որ մենք տեսնում ենք, որ իրենք նաեւ արդեն հրետանային եւ հրթիռային հարվածներ են հասցնում Հայաստանի Հանրապետության տարածքին եւ ոչնչացնում են մեր զինատեսակները, մեզ մեղադրելով, որ իբր մենք ուզում էինք հարվածել, դա կանխարգելի չէ։ Գիտեք, կանխարգելի հարվածի համար շատ հստակ
պիտի պատճառներ լինեն, ել չեմ ասում ամեն դեպքում դա հարված է ոչ միայն Հայաստանին, այլ նաև Ռուսաստանին եւ հապկի մյուս երկրներին։ Հիմա նրանք հայտնվել են այնպիսի վիճակի մեջ, որ պիտի դիրքորոշում ցուցաբերեն, չեն կարող առաջվա նման ասել, դե տեսնենք ինչպես, ըստ Պեսկովի հայտարարության փորձագետները հիմա հարցը քննարկում են հասկանալու համար, արդյոք այդ հարվածը Հայաստանի տարածքին եղել է եւ ինչ հանգամանքներում է եղել, իսկ այն որ Ալիևը ստում է, դա շատ բնորոշ է, իրենք ամեն հարցում միշտ էլ ստել են, ամենաակնառու սուտը թերևս Խոջալոյի սուտն է, որ իրենք ամբողջ աշխարհով տարածեցին իբր ցեղասպանություն եւ այլն։ Ես այստեղ մի շատ կարեւոր հանգամանք եմ ուզում շեշտել։ Աշխարհը միևնույնն է, մեզ եւ ադրբեջանցիներին դիտարկում է նույն հարթության վրա։ Բոլոր լրատվամիջոցներն ասում են, որ փոխադարձաբար խփում են քաղաքներին, խաղաղ բնակչությանը, իսկ այն մեղադրանքը փոխադարձ է եւ հավասարապես երկուսի վրա է գնում։ Հետևաբար մենք այդքան շատ չպետք է հուզվենք, թե մեր մասին ինչ կասեն, թե չեն ասի, որտեղ ասում են։ Իրանք ասելու են։ Ստեփանակերտը, որ օրեր շարունակ ծանր հրետանեկության եւ գնդակոծության է ենթարկվում, ասենք պաշտոնական հայտարարության մեջ դա ասում է Գանջան եւ Ստեփանակերտը ենթարկվել են հրետակոծության։ Այն դեպքում, երբ որ մեր խփածը դա Գանջայի ռազմական օդակայանն է, իսկ իրենց խփածը ամբողջ քաղաքը եւ շարունակական։ Այնպես որ խնդիրը հետեւյալն է, պատերազմում, ինչպես պատերազմն է, մենք պիտի մեր բոլոր միջոցներով կռվենք, պայքարենք, հիշենք, որ հաղթողներին չեն դատում։ Հաղթությունն է միակ մնացած արդյունքը, պարգևը, պսակը, որ պիտի լինի։ Պարոն Պապյան, այս պատերազմում անկասկած առաջին ջութակի դերը Թուրքիան է կատարում այդ ադրբեջանա-թուրքական ոհմակի բոլոր նախաձեռնություններում։ Լավ, ինչքան կարող է միջազգային հանրությունը հանդուրժել այս փաստը, Թուրքիայի ներկայությունը։ Ընդհանրապես միջպետական հարաբերությունները շատ ավելի բարդ ու խրթին են, քան առաջին հայացքից է թվում, եւ ասենք Թուրքիային դատապարտելու համար շատ երկրներ շահագրգռված չեն, բայց մենք տեսնում ենք, որ դա հասունանում է, որտեղ բաներ կան, որոնք գրեթե անհնար է դառնում անտեսելու։ Դա Թուրքիայի պահվածքն է, դա Թուրքիայի կողմից հատկապես ահաբեկիչների ներգրավումը, որտեղ բուն նախաձեռնողը, հավաքագրողը, տեղափոխողը Թուրքիան է, մենք դա գիտենք։ Իսկ ահաբեկիչների եւ ահաբեկության դեմ պայքարը այսօր քաղաքակիրթ աշխարհի համար թիվ 1 ամենասուր հարցն է։ Գուցե վտանգի տեսակետից ամենավտանգավորը դա, բայց սուր է դրված եւ որևէ պետություն չի կարող ինչ պատճառներով արդարացնի ահաբեկիչների ներգրավումը։ Եթե տեսեք, ասենք հրետակոծումը, ասենք Հայաստանի տարածքը կարող է արդարացնեն, ասեն, դե գիտեք, այնտեղ ասենք հակաօդային պաշտպանության ինչ որ զենքեր դրած, դա ենք ոչնչացնում, ինչ որ բաներ հորինեն, ապա ահաբեկիչների ներգրավումը որևէ արդարացում չունի։ Եվ սա մենք տեսնում ենք, որ աստիճանաբար այս փաստը դառնում է համատարած, որտեղ իրենք ինչպես միշտ ամենաակնառու փաստերն էին փորձում ժխտել, հերքել, մերժել, բայց արդեն այն աստիճանա, որ ամեն օր հենց իրենք այս վարձկանները նկարահանում են տարբեր ինչ որ բաներ եւ դնում են, մենք տեսնում ենք ինտերնետի վրա, իրենց արաբերեն խոսելով, իրենց հայտարարություններով եւ նաեւ սպառնալով, օրինակ այս վերջը, ասենց բացայց սպառնում էին մի խումբ վարձկաններ, որ հաջորդ քայլը Իրանի դեմ պիտի գործողություններ անեն։ Այնպես որ սա արդեն անհերքելի փաստ է եւ կարծում եմ սա ամենալուրջ սխալներից մեկն էր Ալիևի, նրանց ներգրավելը։ Գիտեք, ես կուզենայի, որ խոսեինք նաև պատերազմական այս փուլում Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական խնդիրների մասին եւ այս կոնտեքստում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանի Մոսկվա կատարած վերջին այցի նրա հանդիպումների մասին։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում արտգործնախարարը 2 այցելություն ունեցավ Մոսկվա, մեկը հանդիպելու եւ քննարկելու հրադադարի պայմանները, որը մենք տեսանք, որ երրակողմեր եղավ, իսկ մյուսը դրանից 2 օր հետո դա ավելի մեծ պատվիրակությամբ դա նախատեսված այց էր երկկողմ ձևաչափի մեջ Ռուսաստանի հետ, որտեղ բնականաբար առաջնային հարցը էլի
Արցախի հարցները, որովհետև առանց դրա հնարավոր չէ։ Այստեղ կարծում եմ շատ կարևոր հարցեր կա, որ մենք հիմա եւ հետո պիտի Ռուսաստանի հետ քննարկենք, որովհետև երբ որ մենք ունենք իրավիճակ, որ Թուրքիան միանշանակորեն պաշտպանում է իր դաշնակցին, մյուս կողմից ունենք դաշնակից, որը ասում է, որ դե ես հավասարահեռ հեռավորության վրա եմ գտնվում, ես երկուսի նկատմամբ հավասար, չի կարող երկուսի նկատմամբ հավասար վերաբերմունք ունենա դաշնակիցը։ Դաշնակիցը պիտի իր դաշնակցին պաշտպանի, վերջ։ Մնացածը արդեն երրորդական հարցեր են։ Եթե Ռուսաստանը գտնում էր, որ ինչ սահմանափակումներ ունի եւ չի կարող կտրուկ, ուժգին եւ պետք եղածի չափով Հայաստանի կողքին լինելու եւ պաշտպանելու, իսկ խոսքը պաշտպանությունից ես նկատի չունեմ զորք ուղարկելու, մեզ պետք չի, մեզ զենք, զինամթերք եւ այլ աջակցություն է պետք։ Ուրեմն թող չկնքեր Հայաստանի ստրատեգիական դաշնակցության պայմանագիրը, սա է հարցը։ Այսինքն երբ որ մարդ ստանձնում է պարտավորություն, երբ մտածում է, չէ, կարանի թե չէ, առավել եւս պետությունը պիտի մտածի, երբ որ ինքը նման պայմանագիր էր մեր այդ ստորագրում, Հայաստանում տեղակայում ասենք ռազմաբազա, որը ծախսերի մի զգալի մասը մեր վրա, նաև այդ հարաբերությունները մեզ աշխարհի շատ երկրների հետ լրջագույն խնդիրները առաջացնում այսօր։ Մեզ ընկալում են որպես Ռուսաստանի շահերի առաջ մղող, եւ այդ երկրները այդ իսկ պատճառով մեզ չեն օգնում։ Մենք մոռանում ենք այս մասին, որ հարց են տալիս, ինչի այս երկրները չեն, բա ինչի անեն։ Իրանք ասում են դուք Ռուսաստանի դաշնակիցն եք, Ռուսաստանն էլ մեր թշնամին է։ Հələ մենք ձեզ թշնամի չենք ընկալում, շնորհակալ եղեք, բայց մենք ո՞նց կարող ենք ձեզ։ Մենք այսօր ակնկալում ենք ՆԱՏՕ-ի անդամ երկրներից օգնություն Հայաստանին, այն դեպքում, երբ որ ՆԱՏՕ Ռուսաստանի պաշտոնապես հայտարարված Ռուսաստանի կողմից առաջին թիվ 1 թշնամին է։ Այս բաները կան, որ այս դիվանագիտությունը պետք է խնդիրները լուծի, որովհետև պաշտպանության առաջի գիծը ցանկացած երկրի դա դիվանագիտությունն է։ Մենք սա պիտի լուծենք, որպեսզի լուրջ արդյունքներ ստանանք։ Հիմա մի երկու մասնավոր խնդրի դիվանագիտության մեջ ես կարծում եմ, որ առնվազն 4 երկիր կա, որոնց հետ հիմա կամ մի փոքր ավելի շատ, կարանք ասենք 6, հստակ պիտի աշխատանք տարվի ռազմաքաղաքական եւ ռազմատեխնիկական օգնություն ստանալու համար։ Դա Հունաստանն ու Կիպրոսն է, հասկանալի պատճառներով, որպես մեր եւ ասեմ մենք համապատասխան փոխօգնության պայմանագիր ունենք եւ Հունաստանի եւ Կիպրոսի հետ ռազմական հարձակման դեպքում փոխադարձ աջակցության, սա պիտի ակտիվացվի, այսինքն նույն Հունաստանը կարող է, մյուսը դա Սաուդյան Արաբիան եւ Արաբական Միացյալ Էմիրություններն են, որոնք ահավոր վատ հարաբերություններ ունեն Թուրքիայի հետ եւ գոնե ֆինանսական աջակցություն կարող են ցույց տալ մեզ, այս հարցը բերպետությունը պիտի դնի, այսինքն եթե ոչ մեծ դրամաշնորհներ, խոսքը միլիարդ, 2 միլիարդի մասին է, գոնե երկարատև անտոկոս ինչ որ վարկեր եւ այլն բան կոնկրետ մենք այսօր հսկայական գնումների կարիք ունենք եւ երկու մեծ պետությունների հետ եւս պիտի առանձին մենք աշխատանք տանենք դա Չինաստանն ու Հնդկաստանն է որոնք բնավ շահագրգռված չեն Թուրքիայի հարավային Կովկասում ուժեղացմամբ եւ նրա Միջին Ասիայի վրա իր ազդեցության տարածմամբ այս գոնե 6 պետությունների հետ դա Ռուսաստանը չաշված, Ռուսաստանը ուրիշ հարց է, մենք պիտի հետևողականորեն աշխատանք տանենք։ Եվ գործնական կրկնում եմ ռազմա տեխնիկական աջակցության մասին է խոսքը։ Վերջին շրջանում շատ է խոսում նաև այն մասին, որ ժամանակն է, որպեսզի միջազգային հանրությունը, հատկապես եվրոպական երկրները, Միացյալ Նահանգները ճանաչեն Արցախի անկախությունը։ Սա մեզ ինչ կարող է տալ։ Ես ուզում եմ ասեմ, որ եվրոպական երկրները Արցախի միացումը Հայաստանին ճանաչել են։ Մենք ինչ ենք ուզում անջատենք մեզանից եւ անկախություն ճանաչել տանք։ Այդ եվրոպական երկրները Հայաստանում ունեն դեսպանատուն։ Արցախցին Հայաստանի անձնագրով գնում է այդ դեսպանատուն եւ վիզա է ստանում այդ երկիր գնալու համար։ Այդ երկիրը ճանաչել է Արցախ Հայաստանի մաս։ Ինչ ենք մենք ուզում Արցախը Հայաստանից փոկենք, անջատենք։ Դա ինչ է տալու մեզ, բացի լրացուցիչ խնդիրներից։ Այս վիճակը մեզ լրիվ շատ ավելի լավ է, քան այսպես կոչված անկախության ճանաչում։ Կամ ինչ որ անհիմն պատկերացում, որ
այս ձևով որ անկախությունն է անվտանգության միակ երաշխավորը, ով ասաց։ Ինչա անկախ երկրների վրա չեն հարձակվում։ Հələ մի հատ նայեք, Թուրքիային, Սիրիայի վրա էլ հարձակվում, Իրաքի վրա էլ հարձակվում, ոչ միայն անկախությունը ճանաչված են, այլ իրար անկախություն են ճանաչած, փոխադարձած։ Անկախությունը դա պարզապես իրավական կարգավիճակ է, որը հնարավորություն է տալիս պայմանագիր ստորագրելու։ Հիմա ասենք մտածում են ինչ, որ այդ անկախությունը ասենք ճանաչեց Վանաուտուն կամ Ուրուգվայը, դրանց ի՞նչ է փոխվելու։ Նորից եմ կրկնում, այն պարագային, երբ որ Արցախի միացումը Հայաստանին ճանաչված է, առ այսօր եւ դա դե ֆակտո եւ դե յուրե գործում է միացման մասին մեր եւ սահմանադրության մեջ եւ անկախության հռչակագրի մեջ 1980 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը եւ գործնական դաշտում էլ դա այդպես է։ Սկսած անձնագրերից վերջացած միացյալ բանակով ասում են անկախությունը ճանաչենք, որպեսզի ռազմաքաղաքական համագործակցության պայմանագիր կնքենք, որով մեր այնտեղ ներկայությունը կօրինականացվի։ Այսինքն ինչ է, մենք հիմա անօրինական ենք այնտեղ։ Դե այդ ինչ անհասկանալի պնդումներ է, այսինքն չի կարելի լրջագույն իրավական հարցերը տնայնագործական եղանակով լուծումների բաններ։ Այսօր ես ինքս Սփյուռքից ինձ զանգել են իրավ բաների հետ խոսել են, քննարկել են այս հարցը, այսօր ամբողջ Սփյուռքին մոբիլիզացրել են մի հարցի շուրջ, որը ոչ միայն օգտակար չէ, խոսքը Արցախի անկախության, այլ նաև վնասակարն է, ո՞նց կարելի է նման քաղաքականություն անել։ Այսինքն ճանաչելով անկախությունը նրանց, մենք խնդիր ենք ստեղծելու արցախցիների համար, որտեղ եթե այսօր իրենք խնդիր չունեն Հայաստանում բուժվելու, ուսանելու բան, վաղը իրենք որպես օտարահպատակներ խնդիրներ են ունենալու։ Այս խնդիրն է, կամ դեսպանատները, եթե մենք անկախությունը ճանաչենք, այդ մարդը գալու է հայկական անձնագրով, որի մեջ խփած է Ստեփանակերտ, դեսպանատուն ասել է, բայց դու ինչ իրավունք ունես այս անձնագիրը կրելու, երբ որ դու օտար երկրի քաղաքացի ես։ Հիմա եթե երկքաղաքացիության մասին է խոսք, ուրեմն իր առաջի քաղաքացիությունը պիտի ճանաչված լինի, իսկ առաջի քաղաքացիության ճանաչում նշանակում է տվյալ երկիրը պիտի ճանաչված լինի Արցախի անկախությունը, որը չի լինելու։ Պետք է խնդիրներ առաջացնել։ Այս թեման պետք է այսօր փակել, ոչ մի անկախություն, եթե պետք է խնդիրը լուծվի, պետք է ներօրենսդրական փոփոխությունների միջոցով այն բոլոր խոչընդոտները, որոնք խանգարում են լիակատար միասնությանը, դա այսպես կոչված այդ տարբեր հաստիկներն են այնտեղ ստեղծված նախարարների, падգամավորների, այսինքն դա պիտի փոխվի, պիտի վերականգնվի Արցախաբնակ հայաստանցիների ընտրելու եւ ընտրվելու իրավունքը, ինչպես եղել է ժամանակին հիշում եք Գերագույն Սովետը եւ այլն, ինչպես պրակտիկան եղավ, ինչի դեսպանատները սկսեցին ժամանակին այդ վիզաները տան, որտեղ մենք միացրել էինք, չէ՞, առաջի այդ Գերագույն Սովետ կոչեցյալը որ կար դեռ 95 թվականը, դա ուներ նաև Արցախից падգամավորներ։ Մեզ որ ճանաչել է աշխարհի 90-ականներին, ճանաչել է Արցախի հետ միասին։ Որևէ մեկը վերապահում չի արել ճանաչման ժամանակ, հասկանում եք։ Չի կարելի մի բուռ մարդկանց պաշտոնների համար եւ ինչ որ շահադիտական նպատակների համար ամբողջ ազգին դնել առնվազն անիմաստ պայքարի մեջ, ել չասեմ վտանգավոր։ Այո, տխուր, ինչպես ասում են, կարող է հետևանքներ։ Այո, այո։ Լավ, ես կուզենայի մենք խոսենք նաև Սփյուռքյան մեծ աջակցության մասին, ինչը այս օրերին բարձել է ակնհայտ, ինչը միավորել է աշխարհի հայությանը։ Այո, Սփյուռքի օժանդակությունը աննախադեպ է, կարելի ասել, եւ խիստ անհրաժեշտ։ Աննախադեպ է ինչու, որտեղ այն գումարները, որոնք հավաքվում են, երբևէ նման գումարներ, ասենք, չեն հավաքվել 100 միլիոն ծալի։ Խոսքը հավաքվելու մասին է, այո, անհատներ, ասենք Քրկորյանը որպես անհատ միայնակ շատ ավելի է տվել, բայց սա համաժողովրդական է եւ սա կարեւոր է։ Այսինքն ինքնին ոչ միայն գումարն է կարեւոր, այլ այդ համախմբումը, որտեղ առաջին անգամ ոչ թե ցեղասպանության հարցն է դառնում հայ ժողովրդի միասնության գաղափարը, այլ այսօրվա հայրենիքի ճակատագրի հարցը։ Սա շատ կարևոր մտածողության եւ հոգեբանության փոփոխման կարևոր հանգամանք է, այսինքն ոչ թե անցյալն է մեր միասնության, այլ մեր ապագան, որտեղ Սփյուռքն էլ սկսեց հասկանալ կամ այն մասը, որը չէր հասկանում,
որ առանց Հայաստան հայություն չկա։ Այն բոլոր մեր երազանքները, որ մենք ազատ անկախ միացյալ Հայաստանի երազանքներն են, այդ ամբողջը խարսխվելու է Հայաստանի վրա։ Կլինի Հայաստանը մեծ հզոր, այդ ամբողջը կլինի։ Իսկ Սփյուռքն նաև հասկանում է, որ այո, իր աջակցությանը, բայց մեծագույն ծանրությունը անգամ ծախսի առումով անում են առաջին հերթին Արցախաբնակները, հետո Հայաստանաբնակները, որտեվ իրանց զավակներն են, չէ՞, այդտեղ կա բան, որը փողով չի գնահատվում, այսինքն մարդկային կյանքը ամենաթանկ բանն է եւ անգին բանն է։ Եվ նաեւ հիմա մենք տեսնում ենք, որ նաեւ շատ սփյուռքահայեր, թվում նաեւ նախկին հայաստանցիներ այս դժվարագույն պայմաններում, որ շատ դժվար է Հայաստան գալ վերադառնալու, սկսել են գալ վերադառնալ, որտեղ նաեւ պայքարի այդ փուլն է, հատկապես նաեւ Արայիկ Հարությունյանի կոչը, նաեւ նախկին արցախցիներին կամ արցախյան ծագում ունեցողներին հիշենք, որ միայն Ռուսաստանում մի քանի անգամ ավելի շատ արցախցի է ապրում, քան այսօր Արցախում, եւ դա իսկապես ես չեմ ասում դա արցախցիների գործն է, դա համաժողովրդական գործն է, բայց այդ ամեն մի արցախցին մի տեսակ այլ ավելի, ինչ ասեմ, հզոր կապերով է կապված, իր մանկության գյուղերն են, քաղաքներն են եւ պատահական չէ այդ նպատակային կոչը դրան, որովհետեւ ինչքան իրենք շատ գան, այնքան մյուսներն ավելի շատ են հետևելու իրենց եւ կան։ Ես այսօր առավոտվանից տարբեր հանդիպումների մեջ էի, տաքսիի մեջ էի, զանգ եկավ, տաքսիստը վերցրեց, տղան էր խոսում Արցախից, որը կամավոր էր գնացել, մարդը խոսեց, հա, ասեց, դե ես էլ եմ գալիս, ասեց, հիմա բան եմ անում, գնամ տունը երես վերցնեմ, գամ։ Սա համաժողովրդական, ես հասկացա, որ սա համաժողովրդ, այնտեղից տղեն ոնց որ ասում էր, դե մի արի, բան ես կոմ, տուն ես պահում, բան, ասես չէ, ես ոնց դու գնաս այդտեղ ես քո կողքը չլնեմ։ Այս սա իսկապես համաժողովրդական պայքար է։ Իդեպ ես կուզենայի խոսեինք նաև այն բացառիկ ցույցերի մասին, ինչ արտերկրում կազմակերպել են մեր հայրենակիցները, անգամ Միացյալ Նահանգների նման երկրում ճանապարհներ են փակվում, փողոցներ, ֆրիվեներ, ինչը աննախադեպ է Ամերիկայի պատմության մեջ։ Այս ցույցերի բուն նպատակը իրազեկելն է, այսինքն ուշադրություն հրավիրել ամերիկացիների, ամերիկյան իշխանությունների տեղի ունեցածի վրա։ Եվ մարդիկ հասկանում են, որ երբեմն պետք է ինչ-որ ծայրահեղ քայլերի դիմել, այդ ճանապարհ փակել, աղմուկ անել, որպեսզի կան հետաքրքրեն ինչ է եղել։ Սա կարևոր հանգամանք է, որովհետև Ադրբեջանը եւ Թուրքիան հսկայական միջոցներ ունեն եւ վարձում են միլիոնավոր դոլարներ տալով տարբեր ընկերությունների եւ լոբիստական ընկերությունների ուղակի կաշառում են լրագրողների ամբողջական մեծ էջեր ու թերթեր են առնում որպես գովազդի տակ եւ այդտեղ իրանց հոդվածներն են տպում, այսինքն պայքարի նաեւ այս ոլորտը կա, որովհետեւ այսօր իհարկե առաջնային պայքարը դա ռազմաճակատի գիծն է, բայց բացի դրանից կա նաեւ այս տեղեկատվական պայքարը, որովհետեւ ով կնվաճի տարբեր հասարակությունների սիրտը եւ հոգին, դա էապես ազդեցություն կարող է ունենալ տվյալ երկրների քաղաքականության վրա։ Տեսեք, Միացյալ Նահանգներում նոյեմբեր 3-ին նախագահական ընտրություններ են եւ հիմա ես կարծում եմ Ամերիկայի սփյուռքը ոչ թե հերթական անգամ ցեղասպանության ճանաչման արծպետին թեև ճանաչեցին արդեն հերթական անգամ ճանաչեցին առաջ անգամ 51-ին էր մի 4 անգամ ամերիկան ճանաչել է այլ պիտի դրվի Թուրքիայի պատժման հարց այդ շեշտադրությունը պիտի փոխվի որ քանի որ չի պատժվեր Թուրքիան որպես ցեղասպան երկիր այսօր լկտիաբար փորձ անում իր ցեղասպանությունը շարունակելու եւ տարածելու անգամ Օսմանյան կայսրության նախկին տարածքից էլ դուրս տարածքի վրա այսինքն շեշտադրությունը եւ Ադրբեջանին եւ Թուրքիային պատժամիջոցների տակ դնելն է դրա Ամերիկայի միջոցով ազդելը ան երկրների վրա մասնավորապես Իսրայելի վրա որը զենք հավաճառում այսինքն մենք պիտի տեսնենք գործնական առումով այդ բոլոր ցույցերը պիտի նյութականանան որոշակի արդյունքների մեջ դա չպիտի լինի միայն սրտի մխիթարանք կամ միայն իրազեկում ոչ դա պիտի լինի այնպիսի ուղղորդված ճիշտ քայլ որպեսզի տվյալ պետությունները քայլերի դիմեն
Պարոն Պապյան, շնորհակալություն հերթական բացառույթի համար։ Գիտեք, միշտ ուրախ եմ, որ դուք գալիս եք մեր տաղավար, որտեղ մենք միշտ ձեզանից ակնկալում ենք անկեղծ, այսպես թափանցիկ զրույց եւ դուք միշտ ձեզ դրսևորում եք որպես այդպիսի անձնավորության։ Պահեք ձեր կապը Բաց TV-ի հետ, դարձեք մեր մշտական հյուրերից մեկը եւ ամենակարևորը ձեր լավատեսությամբ էլ ավարտենք այսօրվա հաղորդումը եւ ինչպես բազմիցս նշեցիք, հաղթանակը մերն է լինելու։ Այդ լավատեսության հիմքը մեր հերոսական բանակի քայլերն են։ Այո, մեր իսկապես հերոս տղաները, որոնք առաջնագծում են եւ մենք այսօր մեզ այստեղ ավելի ապահով ենք զգում։ Շնորհակալություն։ Շերի բարեկամներ, բաց երեկոյի տաղավարում հյուրընկալել էինք քաղաքագետ, քաղաքական մեկնաբան Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Պապյանին։ Մնանք լավատես եւ սպասենք մեր նոր ու վերջնական հաղթանակին։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։